Աստված իմ համար համ պապա է, համ մամա, որովհետև համ պապայի նման կաշխատեմ, մամայի նման կասկեպեմ։ Ու որ մեծանամ, մամայի շատ լավ եմ պահելու։ Անենց եմ անելու, որ ինքը էլ ջերմոցներում չաշխատի, իրա ձեռը փուշ չմտնի, իրա մեջքը չցավա։ Մամայիս վարդի պես պահելու եմ, շատ լավ եմ պահելու։ Իմ մաման շատ լավն է ու շատ բարի է։ Մամաս աշխատում է, որ ես ոչ մեկից հետ չմնամ։ Ամեն ինչ անում է, որ ես սոված չլինեմ երբեք։ Ես նեղվում եմ, որ մամաս աշխատում է հավաքարար, որովհետև չի քնում, տանջվում է անընդհատ, առավոտ շուտ է արթնանում։ Ես իմ մաման շատ եմ կարոտում։ Կուզեի մեծանայի, ես աշխատեի, չթողեի մամաս աշխատի։ Այնքան լավ մամա ունեմ, ամեն ինչ անում է, որ մեզ պահի։ Մամաս մեզ մենակ է պահում, ճիշտ է, դժվարությամբ է պահում, բայց ես անենց եմ ուզում անում, որ իմ մաման երջանիկ ապրի։ Որ ես տեսնում եմ, որ ուրիշների մամաներ լավ են հագնվում, ուզում եմ, որ իմ մաման էլ տենց լավ հագնվի։ Մամաս էլ չի կարողանում աշխատի, որովհետև մենք 4 երեխա ենք ու ոչ մեկի մոտ չենք, մամաս չի կարող թողի մեզ։ Մենք որովհետև չենք կարող առանց իրենց մնանք։